Խնկո ապեր, ճապոր նումրջունը, թրի վրի մի ճապոր, ողջ ամարը շուրումուր, երկեց ճրած ճրճրած, մինել ահա, ձմերը պրեց իրա թևերը, բացեց գորգը սպիտակ, դաշտել նարավ ձյունի տակ, անցան պայծար օրերը, էլ որն ասեմ, էլ որը, երբ ամեն մի թպիտակ, թե սեղան կար, թե օթյակ։ Եկան օրեր ցրտաշունչ, ճպուրն ընկավ լուրումունչ, քաղցած փորին էլ ինչ երկ, ցուրտը տարավ վուտ ու ձերք։ Զրնկ զրնկ դողալով, ծանր ծանր սողալով, նա մրջունին ասում էր. «Գլխիդ մտախ սանամեր, մի ճար արա, շունչ առնեմ, ցրտից սովից չմեռնեմ, կերակրիր իր տաքացրու, մինչև գարուն ապրեցրու»։ «Ինչ խաբար է սանիկս, զարմանում եմ ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա ի՞նչն էր պատճառը»։ «Էսպես բանի սանամեր, էլ ժամանակ ով ուներ, էմ խոտերում բուրավետ, երգում էինք մերոնց հետ»։ «Ուրեմն դու»։ «Այո, ես, ողջ ամառը դեն ու դես, երգում էի մշտապես»։ «Երգում էիր, շատ բարի, այժմ էլ բռնի վերբերի, քամին ծապտա, դու պարի»։